Արագ բազմացող ու եկամտաբեր ճագարապուծությունը Հայաստանում կարող է դառնալ զարգացող բիզնես։ Կալիֆոռնիական ճագարների եկամտաբերության հարցում փորձում է համոզվել Նախքինում ቱրիզմով զբաղվող Նվեր Ավետիսյանը։ Եթե չեմ սխալվում, այս sort-երը իրանք մասամորթաույ են։ Այսինքն, miss-ը որպես դելիկատես, փապկա այս miss-ը մորթինը բնականաբար օգտագործվում է։ Ճագարաբուծությունը անթափոն բիզնես է նույնիսկ գոմախը համարվում է կենսաբանական լավագույն ապարտանյութերից մեկը, որเปզի ճագարաբուծությունը զարգանա ու տարածվի Կոտայքում եւ Արագածոտնում։ Սոցիալապես անապահով 20 ընտանիքի ապագա բարեգործական հիմնադրամը անվճար 20-ական ճագար կտրամադրի։ Սոցիալական ծրագրի պայմաններն առաջինը ներկայացրել են Կոտայքում։ Բոլոր ընտանիքները, ովքեր ներգրավված կլինեն ծրագրում, առաջին տարին արդեն 3-4 ամիս անց կստանան որից 120000 դրամ մակուր եգամուտ։ Ոչ միայն ճագարներն այլև բները կերն ու պահման խորհրդատվությունը եւս կլինի անվճար։ Ծրագրից կօգտվեն բազմազավակ եւ կայուն եգամուտ ունեցող ընտանիքները։ Մինչև ճագարները կբազմանան, շուրջ 1 տարի վերահսկողությունը խիստ կլինի։ Ճագարաբուծությունում հմտած Դավիթ Դավթյանը վստահ է, եգամուտը կարճ ժամանակում են տեսնելու։ Սպարտատալուց կես տարի հետո մարդիկ եգամուտ կունենան։ Ճագարը մոտ 1 ամիս ադապտացիա լինում մեկ ամիս հետո արդեն ձախենք ցանում եւ 3 ամիս ոչ վախերը կը մեծանան կը հասնեն այն տարիքին որ կարելի ա իրancs վաճառել եւ մսի տեսկով եւ ոչ մի այն ճագարները կարող են վաճառել նաեւ որպես թոմային կենթանիներ հիմա կառուցվում է ճագարների համար սպանդանոց ծրագրի նախաձեռնողները պատրաստ են աճացել նաեւ մսի մորթու կոմախպից ստացված պարտանյութի իրացման հարցում վահե կոստանդյան ռոմիկ խաչատրյան լուրեր